Պարոն Վարդանյան, այսինքն ձեր խոսքից ստացվում է, որ դուք ամեն դեպքում բացառում եք Ռոբերտ Քոչյանի իշխանության գալու հանգամանքը ընտրությունների միջոցով, իրենք այդպիսի հայտ են ներկայացնում և վստահորեն հայտարարում են այդ մասին, և ինչ նկատի ունեք, որ ասում եք հույս ունենք, որ այսինքն քաղաքացիների հիշողությունը դեռ պինդ է կամ այդպիսի միտքը միջոցրեցիք, կբացեք ինչ կոնկրետ նկատի ունեք։ Ինչ մեկը ինչի 2008 թվականի կամայական ձերբակալությունները Հյուսիսային պողոտայից, եթե ինչ-որ մեկը հիշի հենց Հյուսիսային պողոտայի կառուցումը, եթե ինչ-որ մեկը հիշի Եվրոպական դատարանի այն վճիռները, որոնք կայացվել Հյուսիսային պողոտայի կառուցումից հետո, եթե ինչ-որ մեկը հիշի ընդհանրապես իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել ոչ վաղ անցյալում, ինձ թվում է իրենց համար պատասխանը հստակ դրվում։ Իրենք հերթով հարգելի լրագրողներ, շատ բարի, ես եթե թույլ տաք ավարտեմ, ինձ թվում է այստեղ մարդ չկա, որ մտածում է, որ պատերազմը սանձազերծել է Հայաստանի Հանրապետությունը, և եթե ինչ-որ մեկը այստեղ կփորձվի ասել, որ պատերազմը չի սանձազերծվել թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, եթե ինչ-որ մեկը ասի, որ այդ պատերազմը չի խախտել ՄԱԿ-ի կանոնադրության դրույթները, եթե ինչ-որ մեկը այստեղ ասի, որ այդ պատերազմը չի եղել իրականում շղաշ ցեղասպանական քաղաքականություն իրականացնելու պարագայում, ապա մենք պետք է ինչ-որ առումով այո համաձայնում ենք ձեզ հետ։ Բայց դուք շատ լավ հասկանում եք, ինչ թշնամի էր, ինչ իրավիճակ էր, ինչ պայմաններ էր, այդ պատերազմի նպատակը ոչ թե տարածքն էր, որպես այդպիսին, այդ տարածքից, ցանկացած տարածքից հայ ինքնության վերացումը որպես այդպիսին։ Այո, այս իշխանությունը պայքարել է, յուրականչուրս պայքարել ենք ձեր հետ միասին, որպես այդ պատերազմի արդյունքում մենք հնարավորինս հաջողություններ պսակենք, բայց ուժերը անհավասար էին, և դուք գիտեք, որ միջազգային իրավունքի հսկայական խախտումների միջոցով շատ դեպքերում թուրք-ադրբեջանական և ղաղաբեկչական տանդեմը հասավ որոշակի հաջողությունների, ժամանակավոր հաջողությունների, որոնք դեռ երկար ժամանակ հնարկվելու են հավատացնում ձեզ միջազգային նացիաներում։ Ի վերջո, եկեք անկեղծ լինենք, միշտ ասում եմ, պարտությունը միշտ ունի 1000 հայր, իսկ հաղթանակ ունի 1000 հայր, իսկ պարտությունը որբե, գիտեք ինչ, ես չեմ համարում, որ սա պարտություն էր, ես համարում եմ, որ մենք այդուհանդերձ կարողացանք հասնել հնարավորինը ստեղծված իրավիճակում, և մենք շարունակելու ենք, և ես իմ կողմից եմ խոսում քաղաքական ուժի անունից եմ խոսում, և յուրաքանչյուրի անունից եմ խոսում, մենք շարունակելու ենք մեր պայքարը, արդարացի պայքարը, որովհետև պայքարը էքզիստենցիալ բնույթի է, և պայքարը ոչ թե կոնկրետ հողակտորի մասին է, խոսքը ազգի ժողովրդի գոյատևման իրավունքը պաշտպանելու մասին է։ Երևան Today, ընտրեմ։ Պարոն Վարդանյան, ճիշտ եմ նկատում, ձեր հռետորաբանությունը փոխվել է, դուք արդեն որևէ անգամ լրագրողների ձեր զրույցում մոտավորապես այսպես եք ասում ձեր տեքստը, թողել է ինչ-որ մեկը փորձի, և հետարքիր է ձեզ վաղուց ճանաչող մարդ որպես, և նոյեմբերի 9-ից հետո ձեր իրավիճակը տեսած մարդ, զարմանում եմ ձեր հռետորաբանությունը, սա ուղղակի որպես ռեպլիկ, հարցը դեռ չի հնչել։ Դուք նոյեմբերի 9-ից հետո բոլորդ պահկված էիք Վարիսպունի մաստով, ձեր քաղաքատիմի ղեկավարի հետ միասին, դուք մեկը մյուսից տեղյակ չէիք, ազգային ժողովի նախագահի կինը Facebook-ում էր գրում ուր է իմ ամուսինը, և այս իրավիճակում դուք 8 օր հետո սկսեցիք մեկիկ դուրս գալ ինչ-որ հասցեներից, որտեղ տեղյակ եմ նաև, որ որոշները իրենց տներում չեն էլ քնել, այսինքն այդքան վախեցած էիք ձեր ժողովրդից, այն քաղաքացուց, որին իդեպ ապագա եք խոստանում, և դուք այսօր փոխել եք ձեր հռետորաբանությունը, տարօրինակ է սա, ուզում եմ հասկանալ այդ ինչն է ձեզ այդքան հիմքեր տվել, այսինքն այն տեսարանները, որոնք կարում են ձեր պատգամավորները ապահովեն մի քանի րոպե Նիկոլ Փաշնյանի համար, և իդեպ ձեր տպավորությունը որպես հանրապետության քաղաքացի, 3 ազատության հրապարակում տեղի ունեցած հանրահավաքից, ես խնդրում եմ ոչ թե Դանիել Յուհանիսյանի ֆոտոների ձեր տպավորությունները ասեք, այլ կադրերից, և եթե դուք այնտեղ եղել եք, ձեր միշտ ապեք, լսեք, ձեր տպավորությունները, և կմեկնաբանեք ձեր գործընկերների այն
գրառումները, մասնավորաբար կառավարության աշխատակազմի ղեկավար նախկին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի գրառումը, վարչապետի գլխավոր խորհրդական Արայք Հարությունյանի գրառումը մեկը մերժելու ենք։ Սրանք ինչ վախեր են, ինչ ձիկեր են, առավել եւս սահմանադրական կարգից եք խոսում, դուք մոռացել եք երևի, որ մայիսի 3-ին Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից, որ եկել էր չվերընտրվելու, նա հայտարարեց, որ Վլադիմիր Մինյայեցը։ Սա հակասահմանադրական հայտարարություն չէր, սա սպառնալիք չէր ձեր տեսանկյունից, ձեր ընկալման տեսանկյունից, համեցեք։ Շատ կարճ, առաջինը Դիմ Բադյանը ձեզ հետ բավականին երկար ժամանակ։ Անջատեք միկրոֆոնը։ Եվ եթե կամարտում ռետորաբանությունը փոխվել է եւ մտածումները Հայաստանում եւ այսպես դուրս ընթացող գործընթացների վերաբերյալ փոխվել է, դա ես չեմ, դա դուք եք կներեք։ Սամեկ, երկրորդը, արդեն եկայական հարցը, երկրորդ հարցը, հարգելի լրագրող, երկրորդ հարցը ձեր, Դիմ Բադյան, եթե այլ կոնֆլիկտ եք ուզում, խնդրեմ, ես պատրաստ եմ, ես կոնֆլիկտի չեմ վախենում, բայց կարծես թե քաղաքագիր դերանակով փորձում եմ, դուք չեք էլ լսում նույնիսկ։ Ձեր երկրորդ եւ երրորդ հարցերը, քանով շատ երկար, երրորդ հարցը ընդհանրապես չեմ առնում, որտեղ անկեղ չեմ հետևել։ Չեմ հետևել, նկարները չեմ հետևել, չեմ ցանկացել, չեմ հետևել, դա իմ իրավունքն է, չեմ ցանկացել, չեմ հետևել։ Ձեր երրորդ հարցում բացասած հարցին հարահավաքի հետ կապված, ես չեմ հետևել, անկյաց, ոչ Facebook-յան նկարներն եմ նայել, ոչ տեսել եմ գրառումները, հավատացնում եմ ձեզ, երեք շատ ավելի կարևոր եւ հետաքրքիր բաներ կար դրանով ես զբաղված, դա իմ իրավունքն է։ Երկրորդ հարցը, ճիշտ ասած, կարող որ ձեր հարցերումը շատ երկար, երկրորդ անկեղծ մոռացա, եթե հիշեցնեք, ես կպատասխանեմ։ Ձեր գործընկերները, իշխանավորները շատ հետաքրքիր դերով չարցում իրենց էմոցիաները եւ արտահայտում էին Facebook-ում, դրանցից մեկը վարչապետ գլխավոր քաղաքական դարձած նախագահության նախարարը Արայք Հարությունյան, որը գրել է մեկ ամերժելու էին։ Մյուս Արսեն Թորոսյանն էր, որը Ռոբերտ Քոչարն ուղված ասելիք ուներ եւ ասել էր, որ նա երիտասարդ թոշակառու է եւ այլն, հավանաբար նա նորից իր վախերն էր ցույց տվել։ Եթե իրավիճակիտները իսկապես դուք եք, ինչ եք այդքան վախենում եւ ինչ եք պայթում Facebook-ներում։ Ուզում եք դպավորություն ստեղծեք, որ իշխանությունը ինչ-որ մեկից վախենում է, հավատացնում եմ ձեզ, դա այդպես չէ, մեկ, եւ ընդ որում խոսքը դնում է ոչ թե քաղաքական ուժի, կներեք, բայց խոսքը դնում է Հայաստանի Հանրապետության իշխանության մասին, եւ երբի ներսում եւ երբի դրսում պետք է հստակ հասկանա, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը կապինդ է եւ պայքարում է իր շահերի համար, թե երկրի ներսում, թե երկրի դրսում, սա մեկ։ Ինչ վերաբերում է առանձին գրառումներին եւ թոշակառու լինելու կամ չլինելու հետ կապված հանգամանքին, իմ կարծիքով սա ռեպլիկ է տարիներ առաջ հնչած համապատասխան ելույթից։ Եվ յուրաքանչյուրը ըստ էության եւ պարոն Հարությունյանը եւ պարոն Թորոսյանը բաց են քննարկման համար եւ ոչինչ ձեզ չի խանգարում, Դիկին Բադոյան, պարզապես հարցնենք իրենց, թե իրանք ինչ նկատի ունեին դա գրելիս։ Ինչ վերաբերում է մերժելուն, այո, ես հստակ հայտարարում եմ, ես մերժում եմ կոռուպցիան, մենք մերժում ենք կոռուպցիան, մենք մերժում ենք քաղաքական մանիպուլյացիաները, մենք մերժում ենք ցանկացած տեսակի փորձերը ժողովրդի կամքից անկախ վերարտադրվելու։ Կոնտեքստի չի կարելի կտրել, որովհետև դա արտահայտություն էր, որը ուղղված էր ոչ թե իշխանության փոփոխությանը, այլ վերաբերում էր մի հարցին, թե ինչպես են տարբեր մարդիկ տարբեր սահմանային իրավիճակներում փորձում կողմնորոշվում, թե որ կողմը գնան։ Սա էր։ Թույլ տամ, Սյոզի ջան, խնդրում եմ, ժամանակը սուղ է, թույլ տամ ներկայացեք ձեր հարցը։ Եթե թույլ կտաք, ես նախադասություն ասեմ։ Լրագրությունը շատ կարևոր է եւ մարդիկ կան, ովքեր ես քաղաքական ակտիվիզմը թակցում են լրագրության անվան տակ։ Այդ մարդկանց հիմնական խնդիրը ընդամենը այդ օրվա պահին ինչ-որ ավելի շատ սենսացիա գեներացնող նյութ պատրաստելն է եւ պատրաստ են ոչ միայն անընդհատ ընդհատել անհարիր վարք գրել, այլ նաև գեղցիկ։ Մեր գործընկերը, երբ որ իր ներածական խոսքում իրեն թույլ էր տալիս գնահատականներ, մեր մյուս լրագրող գործընկերներում համար փաստեր ինչ-որ բանի արժեք ունեն, կարող են գնալ եւ ստուգել։ Երբ որ ասում էր, թե պահկված էիք, ես առաջարկում, ես ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի պատգամավոր եմ, նայեք նոյեմբերի 10-ից հետո, երբ եղել ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նիստ այս շենքում,
եւ ովքեր են մասնակցել, հետո տեսեք ով էր բախկված։ Ձեր հարցը վերջին հարցը, խնդրում եմ կարճ, Սուժի ջան, լուսներին թույլ տանք, որպեսզի հարցեր տան։ Ձեր հարցը, խնդրում եմ։ Երբ որ որևէ մեկը, ուրեմն կազմակերպված ագրեսիվ դրամադրված եւ քաղաքականապես մոտիվացված մի քանի հոգուն անվանում է ժողովուրդ, նա խորը մոլորության մեջ է։ Ես պետք է հնարավորություն այդուհանդերձ խնդրեմ, որ ընձեռվի այն լրատվամիջոցներին, որ դեռ եւս չեն օգտվել իրենց հաստալու իրավունքից։ Իսկ դա արդարա ձերից գործընկերների նկատմամբ։ Անի ջան, խնդրում թույլ տալ, ձեր հարցը վերջի գործընկերս դեմ չեն, ուրիշ դեմ չեք, ուղղակի դուք էլ հարց չեք կարող տալ, որտեղ ժամանակը սպառվում է 2 րոպեից։ Ազատության հրապարակում